Այսօր կարմիր գծով անցնում է մի բան, մի քանի բան է անցնում, բայց մի բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել, որ ընդդիմությունը հիմնականում մեղադրում է կառավարությանը տարբեր տեղերում իր ասածը չանելու մեջ։ Բովանդակային զրույցը եկել է հասել է դրան, և ես իրոք զարմանում եմ, որ մեր գործընկերները կարծում են, որ կարելի է ենթադրենք 2018-ի ասած, 2020-ի ասած, 2021-ի ասած, 22 թվականի սեպտեմբերից հետո իրադարձությունների ասածը համեմատել իրար և փորձել ինչ-որ ձևով դրա շուրջ բան գեներացնել։ Այսինքն, բան չի փոխվել, պատերազմներ չեն եղել, սեպտեմբերյան հարձակումները չեն եղել, Հայաստանի Հանրապետության ներքաղաքական են գործընթացները չեն եղել, որը որ նաև դուք եք գեներացրել, և իրականությունը տենց պետք է զմրսված մնար, իրականությունը շատ արագ է այսօր զարգանում, և կառավարությունը այդ իրականության հետ հաշվի նստելու պարտավորություն ունի անախ և առաջ։ Հիմա, եթե տենց ենք վերցնում, իսկ ընդդիմությունը ինչ է խոսք տվել և ինչ է իր խոստումներից կատարել, ուզում եմ մի հատ գակ օրինակ բերեք, ասեք մենք օրինակ մեր նախընտրական ծրագրի ժամանակ, օրինակ պարոն Օհանյանը ասում էր, եթե մենք այն ժամանակ ընդդիմություն լինեինք, մենք SS քայլերը կձեռնարկեինք, երբ որ խոսքը գնում էր պատերազմի ժամանակվա ազգային ժողովի մասին։ Օրինակներ էիք բերում, կարող եք բացել նայել, բայց որևիցե բան դրանից տեղի չի ունենում։ Դուք դուրս եկաք փողոց, ասցիք մենք մեր օրակարգով կվերադառնանք, այնուամենայնիվ մենք այդ օրակարգը չենք տեսնում, եկեք ժողովրդական լեզվով ասած, ծուրը նստենք, դուզը խոսենք, որն է ձեր օրակարգը, ինչի եք եկել, ինչի եք եկել, չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, կգնաք ձեր ընտրողներին կպատասխանենք, ես չեմ մտնում այդ դաշտի մեջ, որտև ձեր ընտրողները, մեր ընտրողները բավականին տարբերվում են, և առադառնալով մեր գործընկերների ելույթներին, սկսեմ Արծվիկ Մինասյանի ասացից, որը նույնպես ասում է հրաժարական տվեք։ Պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, այդքան օրհասական է վիճակը, հրաժարական է պետք, նոր բան կա ասելու, դուք բոլորով հրաժարական տվեք և նոր ընտրություններ տեղի կունենա, բախի չեք հրաժարական տալիս, չեք կարողանում իրար մեջ պայմանավորվել, բախի հրաժարական չեք տալիս, օրակարգը չկա, ասելիքը դուք ձեր ասելիքը չեք արել, այն մեզ սպանելուց բռնած, ինչ ասես խոս տվեցիք մարդկանց, դավաճան ասեցիք, ինչ ասես ասեցիք, ինչ արեցիք դուք ձեր ասածից, որպես ընդդիմություն, ընդդիմությունը իշխանության մի մասն է, ինչ եք արել, Տիկին Գալստյան, պարոն Նազարյան, պարոն Օհանյան, հա, պարոն Դանդլեն, ինչ եք արել, ձեր խոստվածից, դուք մենք ինչ չենք արել, դուք մեզ մեղադրեցիք, հիմա ես ձեզ եմ այդ հարցը ուղում, լավ, ինչ է վիցը, Տիկին Գյուրեղանը, Տիկին Գյուրեղանը, ես շատ եմ ցինել, որ Տիկին Գյուրեղանը ելույթ է ունենում, որտեղ իր ելույթները միշտ համեմված են մի անիմաստ բանով, հիմնականում ասում է վերջում և գնում է, որ հանկարծակի իրեն չպատասխանեն, բայց ես այնուամենայնիվ զարմացած եմ, որ Տիկին Գյուրեղանը հարց է տալիս առողջապահության նախարարին, ասում է, բայց եթե բժիշկը պրինտեր չունի կամ համակարգչով չի կարող օգտվել, ուրեմն այդ բժիշկը պետք է բժշկությամբ չզբաղվի, եթե 2024 թվականին ինքը չի կարողանում համակարգչից օգտվել, դա լուրջ խնդիր է, ուրեմն ինքը բժիշկ չի, եթե 2024 թվականին տենց բան կա, կամ ասում է, մեր բակում ինչ էին անում այդ ասացներին, պարոն Միրզոյանին արձագանքելով, կարամ հիշացնեմ ինչ էին անում, գլուխը խփում էին զուգահեռ կոնքին, որ մեռնի, հիմնականում դաշնակցականի հետ է տենց դեպքերը, բա դրա մասին, Գեղամ Մանուկյանը, ասում է, զինվորականները տարբեր շորերով են, դրանից մի քանի նախադասություն առաջ, ասում է, 5000 հոգուց 2000 քանիսն են հանձնել և այլ, բա դրա համար չեն կարողանում հանձնեն, բա այդ բարեփոխումները հենց դրա մասին է, բայց ով ասեց, որ այդ բարեփոխումները, այդ քննությունը նրա համար, որ 5000-ից 5000-ը հանձնեն, այդ դրա դենց հներ չեն կանի այդ ամեն ինչը։ Աննա Գրիգորյանը, ասում է, հապկին է պաշտպանում, բայց այդ հապկի այդ պաշտպանելու ժամանակ, բա այդ որ մեղադրում եք, ասում եք, մտել այսինչ տեղը, բա հապկին ինչ եք ասում, որ դա հապկի տարածքն է։ Ասում եք, դուք պրոռուսական ընդդիմություն եք, ես կարամ ուրիշ բան ձեզնից մեջ բերեմ, երբ որ մեջ եք բերում իմ կամ պարոն Հովանիսյանի կողմից բռնությանը մոտ ինչ-որ բաներ, բա գնացել եք 10 հոգի Երևանի կենտրոնում գնդակահարած մարդու ցուցակով եկել եք ստեղ, դաշնակցականին ծեծով սպանած մարդու ցուցակով եկել եք ստեղ, ինձ կամ որևիցե մեկին մի կամ երկու ասած անզգուշ խոսքի համար մեղադրում եք, բարոյականությունից եք խոսում, երկու տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել,
Երկու տարվա մեջ 3 քաղաքական ուժ ես փոխել։ Նենց որ ով խոսա, դուք ձև արեք, որ չեք լսում։ Արտվիկ Մինասյանը ասում է՝ տարածքնել, հանձնել, բան, ով է խոսում, դա մերա, որտե գնում եմ, որտե կամերա եմ տնում, գնում մոտիկամ, ասում Ժորժ ջան, տենց բան չկա, ասում չի կարելի, օրենքը արգելում է, բացատրում եմ, ասում եմ, էլի գալիս են իրանց նարատիվը, փորձում են, տարածքնել, հանձնել, ոչ մեկ չի կարա Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրից տարածք հանձնի, ոչ մեկ դա չի քննարկում, չի քննարկվում։ Այդ հապկին, որ պաշտպանում եք, կամ Ռուսաստանի հետ հարաբերություններից եք խոսում, տեսել եք ինչ ասում, մեկդ վեր կացեք, խնդրում եմ հայ եք, վեր կացեք, ասեք, ասում Ռուսաստանի ներկայացուցիչը, ասում կոչ ենք անում Բաքվին և Երևանին այդ ագրեսիվ ռետորաբանությունը նվազեցնել, դուք սաղորը մեզ մեղադրում եք հակառակի մեջ, վերակենում մեր ու Բաքվի միջև հավասարության նշան ա դնում, բա վեր կացեք, էդի իշխանության հարց չի, վեր կացեք, ասեք, ես ինչ ես ասում, վեր կացեք, ասեք, ինչ եք ասում, տենց բան կա, մենք խաղաղության, էլ խաղաղության խաչմերուկ, էլ անդադ խաղաղություն, ասում ա, մեկն ու մեկը ռիսկ չի անում բանացի։ Հիմա մի հատ ուրիշ հարց ունեմ, կամ են ՀՀԿ-ն, այդ ՀՀԿ-ը այդ 4.5 մարդը, որ չի գալիս, այս 54% հավաքածման խմբակը, ու ստից ա խոսում, արա ով ստից խոսա, դուք ձեր Սերժով, ստի արքայով, այն որ առաջի թռիչքը ես եմ անելու Ստեփանակերտ, Արմենիկումը, հլա հարցրեք մեռ ասելով, ինչ եղավ այդ Արմենիկովը, 1999 թվականից սպասում ենք, հյուսիս հարավը, ես այլևս չեմ հառաջադրվելու որպես վարչապետ, Սուտ բարը և Սերժ Սարգսյան բարը հոմանիշներ են Հայաստանի Հանրապետությունում, Սուտ բարը և Սերժ Սարգսյանը հոմանիշներ են, դրա պատճառով էլ իշխանությունը կորցրեց նաև, կամ որ Աննա Մկրտչյանը, գայս կոռուպցիայից է խոսում, 14 գույք հայտարարագրել է հայրը, 11 գույք, որից 6-ը անշարժ, 4-ը, 28 տարեկան է, մի անգամ ավականի է եղել, 6 անշարժ գույք, 4 հողամաս, մի շինություն, ինքն է հայտարարագրել, 14 գույք հայրը, վրեն 4 հատ է քրեական գործ կոռուպցիայով, հեկել աստեղ կոռուպցիայից է խոսում, ասենք կամ այդ ստոր բանը, որ գայսմա հարյուրավոր գերիներ ունենք, չէ ասեց հարյուրավոր, գրել եմ մոտս, հարյուրավոր, այսինքն մեկ հարյուրից ավել, հիմա այդ խեշ մարդկանց էմոցիաների վրա խաղ, ասենք հիմա որ այդ մարդիկ վեր կենան գան, իրա մոտ, իրա գրասենյակ, եթե գործի լինում, ասեն, ընլ մի հատ ասա, ինչ ինֆորմացիա ունես, կարող ա մեր երեխան սաղա, կարող ա ինչ-որ բան ա պետք անել, ինչ ես տես բան ասում, ինչևիցե, չեմ ուզում շարունակեմ, ամեն ինչ է պարզա, երես պաշտությունը ու այդ իրանց ինչ մեղա, կամ այդ բանը, Տիգրան Աբրահամյանին շատ դրական են վերաբերում, ինքը պարկեշտ տղա է, բայց գալիս ասում է տապալվել եք, ոտից գլուխ տապալված հազիվ են, որ բանով եկել 4.5 հոգով նստել եք, սկի իրար հետ նորմալ չեք խոսում, ձև եք անում, որ իրար չեք ճանաչում, հիմա բերանս չբացեմ, ամեն ինչ չպատմեմ, վերջում ուզում եմ վարչապետի ելույթի հետ կապված մի փոքր անդրադարձ անել, այստեղ բաները ասվեցին, որոնք շրջադարձային են, ելույթը մեծ էր, բովանդակալից էր և վստահ եմ, որ քաղ հանրությունը և մեր հասարակությունը այն կուսումնասիրի շատ ավելի խոր իմաստ, խորը ձևով և ակնհայտ է, որ դժվար է, ակնհայտ է, որ շրջադարձային ելույթ էր և մի կարևոր արձանագրում եմ ուզում անեմ, մենք պետք է ամեն ինչ անենք, պարոն վարչապետ, որ սխալները չկրկնենք, այո եկել է մեր սխալները սրբագրելու ժամանակ, նույն փոսը, նույն սխալը անընդհատ չենք կարողանել, առավելևս, որ այլ ընտրանք չունենք ուղղակի, շնորհակալություն։ Հովիկ Աղազարյան, հաջորդ ելույթի համար ամեցեք։